ռազմական ոլորտը պետք է մեկնաբանի ռազմական գիտությամբ զբաղվող եւ ռազմական գործնեությամբ զբաղվող անձնավորությունները։ Բայց փաստորեն կատարվել է քաղաքական քայլ։ Ղարաբաղի պաշտպանության բանակի իրավունատարին բերել են Հայաստան։ Եթե ձեզ թվում է, թե ռազմական համակարգում տեղաշարժը քաղաքական քայլը չարաչար սխալվում է։ Պարոն Մելիքյան, քաղաքականության առումով, միջազգային հանրության աչքին, սա ի՞նչ։ Մենք ամենակարևորն ասենք, որ Լեռնային Ղարաբաղը անկախ պետություն է, բայց այնտեղի ռազմական քաղաքական դեմքերին բերում ենք Հայաստան։ Սա այդ գործին որքան է։ Բավականին դրական քայլ է այդ գործին քաղաքական առումով։ Եթե այդպես եք ասում։ Քիչ առաջ գեներալ Մամբելն ասաց, որ մի նախարարությունագործում երկու տեղ դեռ ռակերով կուրացիա է անում, իր բառով եմ ասում։ Այսինքն մի ստացվում է, որ ինքը եւս մեկ անգամ հաստատեց, որ ինչ։ Որ Հայաստանն է, թե ոչ։ Մենք մի պետություն չենք։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը անկախ հանրապետություն է, դեռևս չճանաչված։ Այդ դեպքում ինչու են անկախ հանրապետությունից պաշտոնյա բերում Հայաստան։ Շատ էլ լավ են անում։ Եվ այսպեսի մի բան, փաստորեն այս քայլով ասում խոսակցներ կա, որ սկիզբ ադրվում իշխանության 2017-18 թվականների ծրագրերի։ Ձեր կանխատեսումները իրականությունից բավականին հեռու են։ Պաշտոնյա նախարարի պաշտոնը կարողանա՞ն է կատարել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը։ Կարծում եմ բավականին շատ է կշտապում նման հարցերով դիմելու համար։ Իսկ այս ինչ նշանակում է Սեյրան Օհանյան Խաչատրով հայտնի հակամարտության դաշտում դիրքերն ավելի։ Նման հակամարտություն ես տեղյակ չեմ։ Փաստեր չունեմ եւ չգիտեմ, որ նման հակամարտություն կա։ Հարաբերս դուք ինչպես եք վերաբերվում Ղարաբաղից Հայաստան պաշտոնյաներ բերելու պրակտիկային։ Ես շատ դրական եմ վերաբերվում նաեւ հակառակին։ Հակառակում ինքնին դեպի աղանդ։ Իհարկե։ Քրիստոսյանից բացվում է։ Էլի կան։ Որոշովը հանրապետության գերագույն գլխավոր հրամանատարն է։ Ինչ կավելացնի նշանակումը ամենայն, ինչ արդյունք կտա, ինչի ենք սպասում։ Կարծում եմ դրական։ Իշխանության վերնողակներով վերադասավորումները ընդհանրապես։ Ոչ։ Եթե փոխիչ փոփոխություններ։ Փոփոխությունները անընդհատ լինում են եւ կլինեն։ Կատեսակետ, որ պարոն Մելիքյան, կատեսակետ, որ իրականում Սեյրան Օհանյանի պատրաստում է հարաբերության դերպաշտպանը։ Ժամանակը կգա, կիմանանք։ Դուք ո՞վ եք, ընդունել է պատկերացում եք Սեյրան Օհանյանին։ Ես ոչինչ որ չերքում եմ, ոչ էլ ընդունում։ Դեռևս ժամանակը չէ այդ թեմայով զրուցելու։